Գյումրու տեխնոլոգիական կենտրոնը որպես արդյունաբերող մի հարկի տակ են հավաքվել մաքուր տեխնոլոգիաների ոլորտի բոլոր այն ներկայացուցիչներն, ովքեր վեր են հանել ոլորտում առկա հիմնախնդիրները, տարբեր կառույցների հետ համագործակցության եզրեր փնտրելու եղանակները։ Ինչպես նշել է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի ծրագրերի ղեկավար Մարիամ Դավթյանը, մաքուր տեխնոլոգիաների ինովացիոն մրցույթի ծրագրի շրջանակներում նախաձեռնությունները շուրջ 3 տարի իրականացվել է Գյումրիում, սակայն ամբողջ հանրապետության համար։ Սա մի կողմից իրենց օգնում է այսպես նվազեցնել ռեսուրսների ծախսը և ստանալ նույնքան արդյունավետ արտադրանք, այսինքն այն նույն դետալները, նույն տարերը, որոնք իրենք լիքը ռեսուրսներ ծախսելով պետք է ստանան իրենց գործարանում կամ իրենց արտադրամասում, իրենք կարող են օգտվել տեխնոպարկում տեղակայված ճարտարագիտական լաբորատորիաներից և ստանալ մեզ մոտ։ Այսօր հրավիրեցինք Գյումրիում և Անաձորում աշխատող տարբեր ձեռնարկությունների ու կառույցների քննարկելու, թե ինչպես կարող են առաջին իրենք համագործակցել միմյանց հետ, այսինքն մաքուր տեխնոլոգիաների ոլորտի լուծումները կիրառվեն ձեռնարկություններում եւ այլ կառույցներում, եւ երկրորդը արդյոք նման ասոցիացիայի կամ միավորման հիմնումը իմաստ ունի ոլորտի համար,